Ай кес коронавирус, ай кес вирус աշխարհով մեկ, տարածվեց, ամեն ինչին փակ դրեց, այսպիսի իրավիճակ դեռ չէր եղել, որ դպրոցի դռները փակվեր։ Կորոնավիրուսը լավ էլ դուրս գալիս է, տեղերս պարկած դաս ենք անում, պատմելը կարդում ենք, անգիրը կարդում ենք, դաշ ժամանակ ձեռի հետ էլ խաղ ենք խաղում, ամեն դասամիջոցին համեխամեխ բաներ ենք ուտում, այլ չասած տղագանների մասին ամբողջ ընտանիքով ենք գրում։ Հերախոս համակարգից չմնաց դադար, դասեր դարձան օնլայն ընկերն ու Միկի, միկրոֆոնն են անջատում, աննային դուրս են քան ձեր բարձրացնում զապիսը, այնպես որ մեր շարությունները օնլայնով էլ է կատարվում։ Արևոտ ցերեկները լավ երկար են, որ բակում խաղանքանով, մեր զամառը կարգադրել է միասնել շատրվանել, որ շոգին իր կաթիները մեր ջրեն ուրախ միասին մենք երգեն։ Տանձ խնձոր, դեղսը ծիրան, շատ համեղ են ու գունեղ են, ծաղիկները, տաքարևը մի նվեր է, մեզ բարքև է։